Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, ինքը թեման բավականին տարողունակ է եւ ես կփորձեմ անդրադառնալ այնպիսի մի դիտանկյունից, որը սովորաբար ուշադրությունից դուրս է մնում։ Ուրեմն գլոբալ աշխարհակահաղաղական վերաձևումների ներկա ժամանակահատվածում, երբ 20 տարվա անցյալն այլևս ակտուալ չէ, իսկ ապագա աշխարհակարգը նոր-նոր է սկսում ուրվագծվել, Հայաստանի Հանրապետության որպես պետության եւ Հայաստանի որպես համայն հայերի հայրենիքի տեղը դերն ու նշանակությունը հասկանալու համար առնվազն պետք է հայացք նետել ոչ վաղ անցյալում Հայաստանի ընկալման աշխարհում, նրա խաղացած դերին ու դրա արժևորմանը հայկական իրականության մեջ։ Այն անհրաժեշտ է համադրել ներկայ իրավիճակի ու դրա անկալման հետ եւ ուրվագծել այն ապագան, որ մենք կցանկանայինք տեսնել Հայաստանի ու հայ ժողովրդի նկարտումների տեսանկյունից։ Քաղաքական զարգացումների արագացած հարահոսում հաճախ ավելի հատվածական են դիտարկվում իրադարձությունները, անտեսելով դրանց զարգացման տրամաբանությունը, ինչը նաեւ խրախուսվող քաղաքական ամնեզիայի դրսևորում է։ Այն հեշտացնում է հանրային գիտակցության մշակումը եւ սեփական ցանկությամբ այն ուղղորդելու ջանքերը։ Որպես 3 տասնամյակ ՀՀ դիվանագիտական համակարգում գործած մարդ ես կարող եմ փաստել, որ Հայաստանն իր անկախության շրջանում վաստակել էր, եւ ես շեշտում եմ, վաստակել էր վստահելի եւ ազնիվ գործընկերոջ համբավ։ Ավելին, չնայած այն բարթագույն խնդիրների համալիրին, որով հանդես էր գալիս Հայաստանը միջազգային ասպարեզում, ինչպիսիք էին հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ Արցախի հիմնախնդրի լուծումը, հայկական եւ ընդգրկուն համագործակցություն զարգացնել արևմտյան հարթակների հետ, հայկական կողմ ջանքերը զերծ պահել նշված լարվածության բացասական հետևանքներից, այն երբեմն դարձնելով միակ համագործակցային հարթակը արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ։ Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության հետ մեկտեղ, ինքն էլ այն չգիտակցելով, փաստականորեն դարձել էր հարավային Կովկասում կայունության ապահովման գործոնը, չնայած այն խաթարելու պարբերական ջանքերին։ Պահպանելով կայունությունը հարավային Կովկասում, կանխարգելվում էր գլոբալ վերաձևումների այն ծրագրի իրականացումը, որի սկիզբը դրվեց 2018-ի իշխանափոխությամբ։ Գուցե վերամբարձն չի, բայց Հայաստանն այն փոքր, բայց կենսական պտուտակն էր, որը պահում էր համաշխարհային կայունությունը։ Դրա փշրմամբ մեկնարկ տրվեցին գործընթացների, որոնք այսօր սպառնում են վերածվելու 3-րդ համաշխարհային պատերազմի։ Հետխորհրդային շրջանում արևմուտքը չհրաժարվեց Ռուսաստանին մեկուսացնելու եւ կազմականդելու ծրագրերից։ Սկզբում չեչենական պատերազմ, հետո Վուամի ստեղծումը, որով հակառուսականության գոտի էր ստեղծվում Ռուսաստանի դեմ։ Վերջնանպատակում պետք է Հյուսիսային Կովկասը պոկվեր եւ Ռուսաստանը կտրվեր Սևծովից։ Միջին Ասիայից նավթագազային ռեսուրսների տեղափոխումը պետք է իրականացվեին արևմտյան ընկերությունների վերահսկողության ներքո։ Սակայն Ադրբեջանի ջանքերով այդ կառույցը վերածվեց ավելի հակահայկական գործունեություն ծավալող կազմակերպության, դրանով դժվարացնելով Հայաստանը Ռուսաստանից հեռացնելու եւ ամբողջ հարավային Կովկասը արևմտյան վերահսկողության տակ դնելու ջանքերը։ 2004 թվականին սկիզբ դրվեց Եվրոպական հարևանության քաղաքականության, որը 2009-ին ստեղծեց Արևելյան գործընկերությունը, ինչը նպատակ ուներ ժողովրդավարական գործընթացներին, մարդու իրավունքների հարգմանը, իրավական պետության զարգացման աջակցության գործիքներով սահուն կերպով իրականացնել դեպի արևմուտք անդամ պետությունների շրջադարձը։ Այստեղ եւս Հայաստանը խախտեց նախանշած ծրագիրը 2013 թվականին Մաքսային միությանը, իսկ ամիսներ հետո նորաստեղծ Եվրասիական տնտեսական միությանը անդամակցելով։ Հայաստանը Ռուսաստանից պոկելու եւ դրանով իսկ Ռուսաստանին հարավային Կովկասից դուրս դնելու ծրագիրը թևափոխեց մեկ այլ փուլ։ 2019-ին ՎՈՄ-ը փաստացիորեն փոխարինվեց Չուրքալեզու պետությունների խորհրդով, որի միջոցով Թուրքիայի ազդեցության տարածումը դեպի Միջին Ասիա անխոչընդոտ իրականացվեց։ Դա համահունչ էր պանթուրքիզմի գաղափարախոսությանը, որի մետաստազները մշակութային համագործակցության տեսքով անմասն չթողեցին նաև Ռուսաստանի Դաշնությունը հերահար նպատակներով համապատասխան բջիջները ստեղծելով, որոնց մի մասն օգտագործվեց Իսլամական պետության համար ահաբեկիչներ հավաքագրելու նպատակով։ Ռուսաստանի եւ Իրանի ջանքերը Սիրիայում փաստացիորեն ձախողեցին արևմտյան ծրագրերը մասնատելու երկիրը։
դրանով թուլացնելով Հեզբոլահին եւ տիրապետության տակ վերցնելու սիրիական նավթային ռեսուրսները։ Հաջողության չհասան նաեւ Թուրքիան որպես մերձավոր արևելքում տիրապետող եւ թելադրող ուժ կարգելու ջանքերը։ 14 թվականին Ուկրաինայից Ղրիմի անջատումով էլ ավելի բարդացավ Բաղձալի ծրագրերին հասնելու գործընթացը։ Ռուսաստանը, Իրանը եւ աճող տնտեսական ներուժ դրսեւորող Չինաստանը կարգվեցին արևմուտքի թշնամիներ։ Նրանց աճող քաղաքական ու տնտեսական ներուժը մրցահայտ էր նետում արևմտյան հեգեմոնիային ԱՄՆ-ի գլխավորությամբ, սպառնալով ժամանակի ընթացքում հանգեցնելու դրա վերացմանը։ Արևմուտքի գլոբալ գերիշխանության պահպանման առումով ավելի մեծ նշանակություն էր սկսում ստանալ հարավային Կովկասը, առանց որի տիրապետման Ռուսաստանին ու Իրանին մեկուսացնելու եւ տնտեսական ու քաղաքական կազմակերպման հասցնելու ծրագիրը չէր կարող կյանքի կոչվել։ Հարավային Կովկասում սեպի պես խրված էր Հայաստանը իր Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններով ու ՀԱՊԿ-ի անդամակցությամբ եւ Արցախի չուլուծված խնդրով։ 18 թվականի իշխանապահությամբ մեկնարկ տրվեց Հայաստանի արևմտյան հովանուտակ անցնելու գործընթացին, որի ակնկալիքների ուղերձը կոդավորված ձևով ներկայացվեց հայ ժողովրդին ԱՄՆ ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնի այցի ընթացքում։ Սեպտեմբերին Դուշանբեում կայացած հանդիպումը տրվել էր Արցախին Ադրբեջանին հանձնելու գործընթացի սկիզբը։ Դա այն գինն էր, որին համաձայնել էր Ադրբեջանը արևմուտքի, Ռուսաստանն ու Իրանը կազմակերպելու աշխարհաքաղաքական վերաձևումների ծրագրին մասնակցելու համար։ Ստի ու կեղծիկի դիմակահանդեսի ներքո հայաստանյան հանրությունն ու հայ ժողովուրդն ընդհանրապես հեռու էր պահվում վերահաս աղետի գիտակցությունից, սնվելով առավել ժողովրդավար, արդար, իրավունքների պաշտպանությամբ, ազատ տնտեսական մրցակցությամբ ու անվտանգ երկիր կառուցելու սին հույսերով։ Կեղծիկի այս հաղթարշավը շարունակվում է մինչ օրս, կազմակերպված տեղեկատվական քաոսի միջոցով, խեղելով հանրային ընկալումները եւ ակտիվ ջանքեր գործադրելով ծրագրերի անխոչնդոտ իրականացման համար պատնեշ հանդիսացող հայկական ինքնության վերաձևման եւ արժեքային համակարգի այլասերման համար։ Հնդացած Հայաստանը պարտքային կախվածության մեջ է դրվում արտաքին խաղացողներից, ռեակտիվ արագությամբ կրկնապատկելով արտաքին պարտքը։ Այն հետագայում քաղաքական ու անվտանգային զիջումներ պարտադրելու համար հիմք է դառնալու։ Պայմանավորված պատերազմով կազմակերպված պարտությամբ Հայաստանի գործող իշխանությունները պիտի արդարացնեին Արցախի Ադրբեջանի ենթակայությանը հանձնելը, դրանով փորձելով փակել հակամարտության էջը։ Պարտությամբ պիտի հիմնավորվեր նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացումը, Ռուսաստանի դաշնակցային հարաբերությունների խզումը եւ Հայաստանից ռուսական ռազմական ներկայության հեռացման պահանջը։ Արցախի էջի փակում եւ միջանցքի տրամադրումը Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատման նախապայմանն էին։ Միջազգային կոնտինգենտի ավան ներքո պիտի արևմտյան զինուժը մտներ տարածաշրջան, իր վերահսկողության տակ առնելով այն եւ պատրաստելով հարավային Կովկասը Ռուսաստանի դեմ ճակատի բացման։ Սակայն հայ զինվորն ին ազնվել պայքարով եւ Ռուսաստանը ուշացած, բայց սթափվելով թույլ չտվեցին ծրագրերին ընթանալ ըստ նախանշվածի։ Հայաստանի իշխանությունները լծվեցին դավադիր կերպով իրենց հանձնառությունների կատարմանը, սկզբում GPS-երով ու բանավոր համաձայնություններով, հետո պատերազմի վախով հիմնավորելով հայրենիքի կտորները թշնամուն վերաբերելու իրենց քայլերը։ Հերթական կորստից հետո բռնկվող բողոքի ու ամբողջության ալիքը թեև ժամանակավորապես կասեցնում, սակայն ցավոք չի կարողանում դեռ կանգնեցնել հանձնման ու զիջման այդ գործընթացը։ Գործող իշխանությունների մեղսակցությամբ ու մասնակցությամբ եւ արևմուտքի օրհնությամբ ու ծրագրով իրականացված Արցախի հայության էթնիկ զտումը եւս չի կանգնեցնում այս գահավիժման գործընթացը, քանի որ նպատակները դեռ չեն իրագործվել։ Ռուսաստանը դուրս չի մղվել հարավային Կովկասից, Հայաստանի վրա եւ Թուրքիան Ադրբեջանի հետ ուղիղ ու անվերահսկելի կապ չի ստացել, ինչը կրիտիկական է արևմուտքի համար միջանցքի հաստատման համար։ Ռուսաստանի եւ Իրանի դեմ երկրորդ ճակատները չեն բացվել, ինչի թիրախում է դրվել մեր իշխանությունների ձեռամբ Հայաստանն ամբողջությամբ։ Հայաստանի խաթարված անվտանգության ու դրանով իրենց պետությունների համար աճող սպառնալիքների գիտակցությունը ստիպում է Ռուսաստանին ու Իրանին վերագնահատել Հայաստանի կարևորությունը Հարավային Կովկասում կայունության պահպանման եւ դրանով իսկ գլոբալ թեժացման գործընթացները թույլ չտալու առումով։ Այն վճռորոշ է նաեւ կազմակերպիչ պանթուրքական ծրագրերի չեզոքացման համար։
Ցավոք, Հայաստանի գործող իշխանությունների ապազգային քաղաքականությունը ոչ միայն չի նպաստում մեր պետության շահերից բխող քայլերի ձեռնարկմանն ու դիրքորոշման որդեգրմանը, այլև սպասարկում է թուրք-ադրբեջանական թշնամական օրակարգը, որը միտված է հայկական քաղաքական գործոնի և հայ տարի վերացմանը մեր հայրենիքում։ Պատմական այս զարգացումն է և մեր անցած ճանապարհ անկախությունից հետո գալիս են հաստատելու մի շարք պարզ ճշմարտություններ։ Հայաստանը որքան էլ փոքր, բայց վճռորոշ պտուտակ է տարածաշրջանային և համապատասխանաբար համաշխարային կայունության պահպանման և գլոբալ ռազմական թեժացումը թույլ չտալու համար։ Անվտանգ ու տնտեսապես և ռազմականորեն հզոր Հայաստանը գրավականն է վերոնշյալ դիրքի ու նշանակության պահպանման համար։ Անվտանգ Հայաստանի համար անքննելի է նրա տարածքային ամբողջականության պահպանման ու վերականգնման հարցը, ինչպես նաև Հայաստանի ինքնաբավության ապահովման համար համապատասխան պայմանների ստեղծումը։ Առանց հայկական Արցախի Հայաստանի անվտանգությունը և հայ ժողովրդի կենսականությունն ու իրավունքների պաշտպանությունն իրականացնել հնարավոր չէ։ Հայդատի խնդիրը արևմտյան դավադիր կենտրոնների ծրագրերի արդյունքում ընդլայնվել է, ընդգրկելով արցախահայերի ցեղասպանության հարցը։ Առանց հանցագործության պատժելիության ապահովման և դրա հետևանքների վերացման հնարավոր չէ ակնկալել որևէ տևական խաղաղություն կամ կայունություն այս տարածաշրջանում, դրանից բխող հետևանքներով ավելի մեծ պարագծով։ Հայաստանի պարագայում կնայեք կոտար բառեր օգտագործելու համար «կուդաանիդզենուցը» կամ «business as usual» մոտեցումներն այլևս իմաստազուրկ են։ Հայաստանի դիրքերի էլ ավելի թուլացման կամ խորստի դեպքում սկիզբ կառնեն գործընթացներ, որոնք աշխարհի համար վատթարագույն հետևանքներ կարող են ունենալ։ Ռուս-ուկրաինական պատերազմի ավարտը սարերի հետևում չէ, և բսկտված աշխարհին կապող օղակներ ու հարաբերությունների վերականգնման համար բարենպաստ հարթակներ են պետք լինելու։ Հայաստանը Վրաստանի հետ մեկտեղ կարող է հաջողությամբ դառնալ այդ մերանը, հաշվի առնելով թե աշխարհագրական դիրքը, արևմուտք արևելք հյուսիս հարավ հատման կետում գտնվելը, թե քաղաքակրթական ու արժեքային ընդհանրությունները։ Այլընտրանքային աշխարհակաղակական բևեռն այլևս իրականություն է։ Արևմտյան հեգեմոնիան թևակոխել է իր անկման կոր, որը թեև տարիներ կտևի, սակայն կհանգեցնի նոր աշխարհակարգի ձևավորման։ Իր աշխարհագրական ու մասնակցային դիրքով Հայաստանը կարող է յուրօրինակ կամուրջ դառնալ, ագուցելով տարբեր կողմեր ճառագող վեկտորները։ Այստեղ իհարկե իր դերն ունի նաև մեր Սփյուռքը։ Այս ամենի համար նախապայման է Հայաստանի Հանրապետության որպես հայ ժողովրդի հայրենիքի անվտանգ գոյությունը, իսկ դրա ապահովման համար կենսական է պետության կառավարման ղեկին, ազգային ու պետականամետ ուժերի գտնվելը ու գործելը։ Շնորհակալություն։ Thank you.